ճիշտն ասած իրադարձություններն այնքան արագ են հաջորդում միմյանց, երբ որ նախապես պլանավորում ես մի բան խոսել կամ մի բան անել, մեկ ժամ անց, մեկ օր անց, երկու օր անց կարծեք թե գործում է օբյեկտիվությունը, օպերատիվությունը։ Այսօրերին շուրջ 1 ամիս է, ինչ մենք պատերազմական դրության մեջ ենք եւ ամեն օր սրտի դողով սպասում ենք, թե զոհերի մասին լուրջ չկա արդյոք, տարածներ հոչ են կորցել եւ այլն։ Շտապում ենք եզրակացություններ անել, որոնք մեկ ժամ հետո կարծեք թե դարձյալ արդեն կորցեցին իրենց հրատապությունը։ Այսպես թե այնպես հայոց ճակատագրում մեր պատմության մեջ այսօր գրվում է դարձյալ մի հերոսական էջ, թե ինչպես փոքրատիվ մեր զորախումբը կանգնում, պաշտպանում, անառիկ է դարձնում եւ երբեմն հակահարձակմամբ կարողանում է դաս տալ ճշնամուն, ինչպես դարեր առաջ է եղել եւ շատ անգամներ է եղել։ Ու դա ինձ հուշում է դարձյալ էքսկուրս կատարել դեպի պատմություն, տեսնել թե ինչ դասեր ունենք, որոնցից կարելի իսկապես դաս քաղել։ Հարգելի բարեկամներ, եւ իմիտ եմ բերում հայոց բագրատունյաց թակավորության կործանումը, որի նախադրյալները սկսեցին Երևան գալ 1022 թվականին, երբ Բիզանդիայի Վասիլ II կայսրը հարձակվել էր Վրաստանի վրա, ապա եւ այն պաշարաբանությամբ, որ հայերը օգնեցին վրացիներին, մեծ զորքով հարձակվեց Անիի թակավորության վրա։ Այդ տարիներին Հովանես Սմբատ հայոց թակավորը, որ մի կամազուրկ թուլամորթ մարդ էր, այնքան վախեցավ, որ պատերազմելու փոխարեն անմիջապես Պետրոս Գետատարս Կաթողիկոսին ուղարկեց բանակցությունների։ Պետրոս Գետատարս Կաթողիկոսը մեկնեց Բյուզանդիա եւ հայոց պատմության մեջ թողեց մի սև էջ։ Նա բյուզանդացիների հետ կնքեց մի շատ խայտարակ պայմանագիր, այն է, որ Հովանես Սմբատի մահից հետո Անին եւ նրա շրջակայքը կտակվում է բյուզանդացիներին։ Շատ քիչ ժամանակ անց Հովանես Սմբատը մահացավ եւ պահը հարմար համարելով Բյուզանդիայի 100 հազարանու զորքը պաշարեց Անին։ Եվ ի՞նչ եք կարծում, ահա այստեղ էլ ես տեսնում եմ, որ պատմությունը կրկնվում է։ 100 հազարանու զորքի դեմ ընդամենը 30 հազար հայ ռազմիկներ դուրս եկան։ Թվում էր, թե պարտությունը հայերի անխուսափելի է, սակայն այդ 30 հազար հայերը այնպիսի նվիրվածությամբ եւ այնպիսի քաջությամբ կռվեցին բյուզանդացիների դեմ, որ խայտարակ պարտությամբ նահանջեցին ու փախան, մեծ գերիներ ու ավար թողնելով հայերին։ Հաղթանակից հետո Պետրոս Գետատարցը ստիպված էր արդեն, իհարկե, հայոց ազգասեր իշխանների միջամտությամբ եւ ճշմարտ ներքո նաեւ թագավոր օծել 18 ամյա Գագիկին, Գագիկ II-ին, ով Հովանես Սմբատի եղբոր տղաներ եւ ոչ եղբայրը կար, ոչ Հովանես Սմբատը, եւ 18 ամյա այդ պատանին դառնում է թագավոր։ Սակայն փոփոխություններ են տեղ ունենում նաեւ Բյուզանդիայում եւ այնտեղ գահ է բարձանում Կոստանդին Մոնոմախը, ով իդեպ հայկական ցակում ուներ։ Կոստանդին Մոնոմախը իբրև թե բարեկամական մեծ զգացումներ ուներ իր հայրենակից հայերի նկատմամբ, Գագիկ II թագավորին 2 տարի անց հրավիրում է Բյուզանդիա։ Ինքը Գագիկը չի ցանկանում գնալ, շատ լավ հասկանալով, որ դրանում թակարդ կա։ Եվ ոչ միայն այլ սպարապետ պահլավ ունին, մյուսները գտնում են, որ նա չպետք է գնալ, բայց որտեղից որտեղ դարձյալ հարգարժան կաթողիկոսը, Գետատարցը կարողանում է համոզել այդ պատանի թագավորին, եւ սա մեկնում է Բյուզանդիա։ Գագիկ թագավորին այնտեղ դիմավորում են մեծ պատիվներով, սակայն շատ քիչ ժամանակ անց Մոնոմախը ստանում է Պետրոս Գետատարցի նամակը, որով նա հայտնում է, թե Անին իր շրջակայքով համաձայն այն նախկին պայմանագրի նվիրվում է բյուզանդացիներին։ Հրավիրում է կայսրը երիտասարդ Գագիկին իր մոտ, Գագիկը չի համաձայնվում, բայց շուտով հասկանում է, որ այլ երկ չկա, մանավանդ որ կայսրը նրան ցույց է տալիս ոչ միայն նամակը, այլև դավաճան կաթողիկոսի կողմից ուղարկված Անիի բանալիները։ Այս պատմության փոքրիկ դրվագը պատմելուց հետո, որը մեծ ազդեցություն թողեց մեր պատմական ընթացքի վրա եւ 1045 թվականին արդեն կործանված էր Բագրատունյաց թագավորությունը, ես այս պատմության մեջ այնուամենայնիվ դաս եմ տեսնում, երբ որ փոքրատիվ հայկական զորաժոկատները անսահման նվիրվածությամբ, ազնվիրաբար
պահպանում են հայրենիքը ավելի մեծ թվականակ ու սպառազինություն ունեցող ճշնամուծը։ Այս պայմաններում շատ հաճախ լինում են իհարկե դեպքեր, որ ժողովուրդը կամ ճիշտ, կամ սխալ, կամ թույլ տվեք ասել, հերսոտած եզրակացություններ է անում։ Ամեն մի զոհ մեզ համար, հարգելի բարեկամներ, շատ ավելի մեծ ցավ է, քան թույլ տվեք ասել, մնացած դեպքերում, երբ որ մենք կորուստներ ենք ունենում։ Ի վերջո, օրական 1-2 զոհ տալով ուր ենք հասնելու։ Չէ՞ որ դա տարվա ընթացքում հազարից ավելի զոհ է լինում։ Եվ ես հասկանում եմ այն մարդկանց, ովքեր զայրութով ասում են, կամ ես կողմ լի, կամ են կողմ լինի, պատերազմը պետք է շարունակել։ Իհարկե ես համաձայն չեմ այս կամ ես կողմ, կամ են կողմի հետ, որովհետև թե պատերազմը, թե քաղաքականությունը, թե արտաքին քաղաքականությունը մանավանդ շատ մեծ զգոնություն է պահանջում։ Երևի թե պատմության մեջ նման դեպք չի եղել, կամ եթե եղել է, հազվադեպ է եղել, համենայն դեպս ես չեմ հիշում այդպիսի բան, երբ որ ժողովուրդը մարտական տրամադրված լինի, բայց արի տես, որ ղեկավարները կարծեք թե չուզեն։ Մենք արդեն հասնում էինք այդ եզրին, երբ որ ի պատիվ նախագահի, պետք է ասել, նա հարցազրույց տվեց ամերիկյան Bloomberg գործակալությանը և հայտնի դարձավ, որ մեր նախագահը որդեգրել է մի նոր քաղաքականություն, որ այսպիսի պատերազմական վիճակում, ինչպես ինքն ասաց, բանակցություններն անիմաստ են։ Եվ շատ ճիշտ ասաց, ինչպես կարող է այնտեղ ռազմիկները միմյանց վրա կրակեն, երկուստեք զոհեր տան, այստեղ նախագահները նստեն, անուշ չանուշ զրույց անեն, թե ինչպես որոշենք Ղարաբաղի ճակատագիրը։ Դրան հետևեց գեներալների պաշտոնանկությունը։ Ճիշտ էր, թե սխալ, ես համարձակություն չեմ վերցնում ինձ վրա դատել, բայց համոզված եմ, որ շատ ճիշտ է վարվել, հենց այնպես գեներալ, այն էլ այդքան բարձրաստիճան, ուրեմն գեներալի աշխատանքից հեռացելը այն ժամանակ, երբ որ դեռ սկսված պատերազմը հաղթական ավարտ չի ունեցել, հրադադար չի ունեցել, իսկ դա շատ մեծ ռիսկ էր մեր նախագահի կողմից, բայց շատ արդարացված ռիսկ։ Մինչ լրագրողները, մյուս ընդդիմադիր և դիմադիր դաշտում հայտնի մեր գործիչները կսկսեին վերլուծություն անել, թե որ գեներալը ինչպիսի հարցում է մեղանչել, որ արժանացավ այդ բախտին, տեղ ունեցավ բոլորովին վերջերս Թալիշի շրջանի մեր հայ ռազմիկների գրոհը, որոնք ետ վերադարձեցին դիրքերը։ Առաջին անգամ չէ, որ մենք առերեսում ենք այն փաստի հետ, որ այդ ոչնչություն թուրքը վախկոտ ազգ է, հարկավոր է ուժ ցույց տալ։ Եվ ես թույլ տվեք ասել, քաղաքագետ չլինելով, չիմանալով շատ բաներ, այնուամենայնիվ գտնում եմ, առիթը եկած դեպքում պետք է ավելի հուշկու հարված տալ, չմտածել, թե որմանք կասեն բարոյական էր արդյոք, որ ջրամբարը պայթեցրիք և Ադրբայջանի կեսից ավելին չերիտակ հայտնվեց, արդյոք բարոյական է, որ ռմբակոծեցիք նավտահորերը կամ գազամուղը, պատերազմի բարոյականությունը որն է, պատերազմի բարոյականությունը միայն արդար պայքարն է և հաղթանակը, ես այդպես եմ կարծում և թվում է, թե շատերը համաձայն կլինեք ինձ հետ։ Այս ամենով հանդերց մենք այնուամենայնիվ մեկ ճշնամի չունենք, ունենք արտաքին ճշնամի և ներքին ճշնամի։ Արտաքին ճշնամին դա թաթար թուրքն է, ներքին ճշնամին մեզ համար կոռուպցիան է։ Այս վերջի փաստերն էլ փաստորեն վկայեցին, որ եթե մեր երկիրը այսքան կոռումպացված չլիներ, նմանօրինակ բաստողումներ չէինք ունենա, մենք ունենայինք շատ ավելի հզոր բանակ և այդ կոռումպացվածությունը փաստորեն շատ բանում խանգարում է ոչ միայն մեր սոցիալական կյանքին, մեր հասարակական կյանքին, այլև այո, շատ հզոր բանակ ունենալու։ Միամիտ են ինձ թվում է այն կոչերը, թե պետք է կոլակաթափանել մարդկանց, պետք է նրանց դղյակները վաճառեն ուղղեն բանակին։ Գիտեք, դրանք մի տեսակ, ինչպես ասեմ, ժողովուրդը կասեր, ֆանտազիայի ժանրից է։ Կուլակաթափանել նշանակում է գնալ դեպի կոմունիստական հասարակության սխալներին։ Դղյակները վաճարքի լավ էր ասել մեր պատգամավորներից մեկը, որ մի պակաս օլիգարխներ ինքը չի, ասել էր, ես վաճառում եմ, բա ով է առնելու, ով է առնելու այդ դղյակներն ի վերջո, ոչ ոք, որովհետև այն հարուստը, որը պետք է այդ դղյակն առնի, արդեն ինքն էլ իր դղյակն ունի։
բայց ես կողմ եմ այն բանին, որ այդ մեծահարուստներին ի վերջո չասեմ թե միացիր ժողովրդին, ինքդ էլ օգնիր Ղարաբաղին, ու նայել թե իբր տեսեք, տեսեք մի բուժքույր, որը հազիվ ռոճիկով է յոլա գնում, մի մանկավարժքին, որը հազիվ ռոճիկով է յոլա գնում, իր դրամապանակը բացելով 2000 դրամ է նվիրաբերում Արցախին, փառքու պատիվ նրանց, հանկարծ միլիարդատեր մեկը տալիս է մի 15 կամ 30 հազար դոլար և դրանով համարում է իր պարտքն ավարտած։ Ոչ, հարգելի բարեկամներ, պետք է խիստ և կոշտ քաղաքականություն ունենանք բոլոր նրանց դեմ, ովքեր թալանել ու գրպել են այս պետությանը, այս ժողովրդին։ Ժամանակն է, որ մենք, այո, այն հզորությունը, որ պետք է ունենայինք և չունեցանք նմանների պատճառով, պետք է կարողանանք ձեռք բերել։ Իսկական հայրենասիրությունը փող տալը չէ, դա վարք է, դա բնավորության գիծ է, և էլի ես չեմ կարող զսպել ինչ ասել, ինչպես Կարապետյան եղբայրները, ինչպես նույն Տաշիլցի Բոզոյանը, որոնք ի վերջո հալալ քրտինքով աշխատել են, չէ, գործարարություն են արել, ոչ թե թալանել, գրպել, կոպեկներով վերսել ու հետո թանկնով ծախել են մարդկանց վրա, այն ինչ որ առանց այն էլ այդ մարդկանց սեփականությունն էր։ Այս պահին մեզ դրամը հավաքով հզորանալու հեռանկարը չի կարող հավաստի թվալ, մինչև երբ տվեցինք, էլի տվեցինք, էլի տվեցինք, ներքին տնտեսական լծակները պետք է աշխատացնել, մարդիկ պետք է աշխատատեղեր ունենան, ճիշտ հարկային քաղաքականություն պետք է լինի, մեծահարուստների ախորժակը պետք է ի վերջո կարողանանք քիչ թե շատ զսպել։ Մեզ սոս դրահամավակին մասնակցություն բերող օլիգարխներ պետ չեն, մեզ պետք են հայրենիքին թեւ ու թիկունք լինող հզոր մեծահարուստներ, ինչպիսիք ունեցել ենք, բայց ցավոք քիչ։ Մեր քաջարի զինվորներին ու հայրենիքին կաշառակեր, թուլամիտ, ոչ մասնակեց զորահրամանատերներ պետ չեն, մեզ զորավարներ են պետք հայրենասեր, ովքեր իսկապես գրագետ կարողանում են մարդ վարել։ Մեզ աղոտ կանող կաթողիկոսներ պետ չեն, ընդհակառակը նրանք պետք է ամբողջ քրիստոնյա աշխարհին արդեն կարողանային ապացուցել մեր այս մեծ ողբերգության, այս պատերազմի հայերի արդարացությունը, ոչ թե անթակ պատարակ, հապատարակ, ինչքան կարելի է պատարակ անել, ի վերջո մենք աղոթելու ենք, թե պաշտպանելու ենք մեր երկիրը։ Ես ուզում եմ, թող նրան մեր հոգևոր հայրերը, ես իսկապես հավատացյալ եմ, բայց չեմ կարող հիմա մեջ չբերել ռաֆ ու խոսքերը այդ առումով, որոնք ամենալավ դասագրքից են լավ են հնչում։ Ահա թե ինչ էր ասում ռաֆի ժամանակին. «Ով հայրեր, ով պապեր, այս գավաթը խմում եմ, բայց առանց նվիրելու ձեր ոսկորներին, եթե դուք այդ սվանքերի տեղը, որոնցով լիքն է մեր երկիրը, բերդեր շինեիք, եթե դուք Սուրբ Խաչերի և անոթների փոխարեն, որ սպառեցին ձեր հարստությունը, զենքեր գնեիք, եթե դուք այս անշահոտության տեղ, որ խնկվում են մեր տաճարներում, վարոտ ծխեիք, այժմ մեր երկիրը բախտավոր կլիներ»։ Եվ մի թե այսօր էլ այդ պահին, այդ օրին չենք, օրը մեկ եկեղեցի են կառուցում, բավ է այդ եկեղեցիներ կառուցելը, փառք ասում, մենք եկեղեցիներ ունենք և մեր ժողովուրդը հավատացյալ է, և մենք գնում ենք, այո, աղոթք ենք անում մեր եկեղեցիներում, բայց ինչքան կարելի այդ փողերը մսխել եկեղեցիների վրա, երբ որ դրանց շատ ավելի նպատակային կարելի է օգտագործել։ Ենթադրենք, թե ես սխալ եմ, շատ սխալ եմ, այնուամենայնիվ ո՞րն էր ելքը, իսկապես, չէ՞ որ մենք ենք զորացնելու մեր բանակը, հայերս, չէ՞ որ մենք պետք է կարողանանք մեր մեջի ցեցին սպանել, միթե այդպես չէ, դատեցեք ինքներդ։